Abraham, Turins Romb, Круг, Цилиндр. Молодец. Страус. А, есть. Куала. Молодец. Փոքրիկ Աբրահամը 3 տարեկան է։ Մեզ ցուցադրում է իր գիտելիքները, կարողությունները մտապահելու երկրաչափական բարդ մարմինների անունները, այս կամ այն կենդանու անունը նաև դրանք տարբերակելու ընդունակությունը։ Փոքրիկ Աբրահամը նաև քույր ունի, երկորյակներ են։ Մայրիկի պնդմամբ երկու բալիկներից Աբրահամն առանձնանում է խելքով, ներաշխարով, պահվածքով։ 1.5 տարեկանից հետո արդեն ես զգացել եմ, որ անընդհատ ինչ նայում է, ինչ խոսում ենք, իր ուղեղի մեջ մնում է։ Հիմնականում ռուսերենի մեջ են, քանի որ մեր մուլտիկները հիմնականում ռուսերեն են, քանի որ ռուսերեն մուլտիկները գունագեղ են, ավելի երաժշտական են, ավելի հեշտ է նայվում ու դիտվում երեխաների կողմից։ Իսկ ես էլ չփորձեցի դրանից հետ պայեմ, քանի որ երեխային էտա հայտակրքիր, էտ պիտի ինչպես զարգացել է, այդպես թողել եմ։ 98% իր մոտ տպավորված է, 2% ես իրան օգնել եմ, այսինքն երբ զգացել եմ իր մոտ ցանկություն կա, ես սկսել եմ իրան նման հարմարություն սարքել, վուզուտ նրա համար, որ ընդհակառակը մուլտիկից հետ պահեմ, էկրանից հեռու պահեմ ու փորձեմ սենց բաներով շեղել։ Ամեն հարցում իրան օգնում եմ, ինքը ինչ լեզվով ասում է, ես այդ լեզվով իրան օգնում, անգամ իր մանկական լեզվով, ես մանկական լեզվով եմ այդ պահին ասում։ Երեխաների մոտ խոսքի զարգացման փուլում կարևոր անելիքներ ունեն մայրիկները, որոնք հաճախ բաց են թողնվում, անուշադրության մատնվում կամ էլ կարևորության չեն արժանանում։ Մասնագետները խիստ կարևորում են խոսքի զարգացման բոլոր փուլերը։ Մեկի բաց թողումը խնդիր է առաջացնում մյուս փուլի համար։ Մոտավորապես 2 տարեկանում երեխան պետք է արդեն արտաբերի 250-ից 300 բառ, իմանա եւ բառերը եւ նրանց նշանակությունը, եւ 2 տարեկանից հետո արդեն գալիս է երեխայի ակտիվ բառապաշարի կուտակումը եւ ներքին խոսքի պաշարի կուտակումը։ Եթե մենք խոսում ենք հապաղման մասին, դա նշանակում է, որ այդ զարգացման բնականոն փուլերում ինչ որ փուլերից ինչ որ մեկում կամ երեխան կանգնել է, կամ այնտեղ ինչ որ մի բան այն չի ստացել։ Կարող են տարբեր պատճառներ լինեն, թե ինչու երեխայի մոտ բացակայում է կապակցված խոսքը եւ կապված երեխայի խոսքի զարգացման տարբեր խնդիրների հետ, ոչ միայն խոսքի զարգացման հետ, այլ ընդհանրապես նրա ֆիզիկական զարգացման, հոգեբանական զարգացման հետ։ Այդ դեպքում արդեն անհրաժեշտ է դիմել մասնագետների։ Հիմնականում սպասում են մինչեւ 3 տարեկանը, 2-ից 3 տարեկանի ընթացքում ձևավորվում է, եթե արդեն 3 տարեկանում էլ չկալի արժեք երեխայի մոտ ձևավորված կապակցված խոսք, արդեն խնդիր է։ Երեխայի զարգացման հիմնական միջոցը, հիմնական գործնեությունը, որի միջոցով զարգանում է երեխան 0-ից մինչև 6-7 տարեկանը, դա խաղն է։ Ու շատ կարևոր է, որ երեխայի հետ խաղակ, նա կարողանա եւ մենակ խաղալ, եւ բոլերի հետ միասին, եւ ծնողի հետ միասին։ Շատ կարևոր է, որ նա դեզ լսի, դեզ հարցեր տա եւ այլ։ Եթե նկատում եք, որ ուշադրություն չի դարձնում այդ ամենի վրա, եթե դա չեք անում, դա արդեն անհանգստանալու տեղ է տալիս։ Վերջերս մենք շատ հաճախ ենք հանդիպում երեխաներ, որոնք չեն խոսում կամ խոսում են լրիվ ուրիշ լեզուներով, ռուսերեն կամ անգլերեն, ու խոսում են տարբեր մուլտֆիլմների ֆրազաներով, երբեմն մեծերը սկսում են ուրախանալ, ասում են, դες ինչ խելոք երեխա է, առանց սովորեցնելու այդ ամենը ասում է, բայց նույն ժամանակ նա չունի ձևավորված խոսք փոքր տարիքում, շատ կարևոր է, որ ծնողը միշտ խոսի երեխայի հետ, ինչ տեսնում է, ցույց տա, բացատրի եւ այլը, ու այդ խոսքի իրենց այդ կոնտակտի միջոցով ձևավորում երեխայի մեջ խոսքը։ Առհասարակ ծնողի դերը երեխայի ֆիզիկական, մտավոր ու հոգևոր դաշտում վճռորոշ է։ Զարգացման հիմնակարը ծնողն է դնում, որպես կանոն՝ մայրը։ Ամեն մեկն իր հարմար մեթոդներն է մշակում, ըստ դրան էլ սովորեցնում, կրթում ու դաստիարակում երեխային, բայց ամեն ինչ այդքան էլ միանշանակ ու բարձի թողի չէ, կան կանոններ, չափանիշներ, որոնք պարտադիր են։ Երեխայի շփվել այն լեզվով, որ այնպիսի խոսքային միջավայրում, որում նա գտնում է, այսինքն եթե մենք գտնում ենք Հայաստանում, մենք գտնում ենք այստեղ, խոսում ենք հայերեն, ցանկալի է, որպեսզի ծնողը նույնպես նրա հետ խոսի հայերեն։ Խնդիրը նաև, երբ որ միաժամանակ ծնողները կիրառում են, ասենք, խոսքի մի մասը հայերեն, մի մասը ռուսերեն, դա նույնպես խնդիր է, կամ ցույց են տալի, ինչ է սա, ասում են ռուսերենով, ինչու ասել ռուսերենով, եթե կարելի է նույնը ասել հայերենով, եւ երեխայի համար ավելի հասկանալի կլինի։
Անհրաժեշտ է նաև փոքր տարիքում երեխաների համար խոսքը լինի հստակ, պարզ և ոչ մեծ ծավալուն բառեր, ավելի կոնկրետ ու կապված լինի իրադրության, գործողության, առարկայի հետ, որպեսզի երեխայի մոտ այդ կապը, երբ որ ձևավորվում է արդեն 7-ից 8 ամսեկանում, կապը ձևավորվում է առարկայի և խոսքի հետ, գործողության և խոսքի հետ, ամրապնդվի։ Համեմատում է երկու երեխաներին ու հասկանում է, որ մեկի խոսքը ավելի լավ է զարգացած, քան մյուսինը, հա, ու հիմնականում համեմատում են, ու եթե տեսնում են, որ բայց բացի խոսքից կան շատ ուրիշ բաներ, օրինակ ինչպես է խաղում երեխան, ինքնասպասարկումը կա թե չէ, ինքնուրույն ճաշը ուտում է թե չէ, այն ուրիշ նյուանսներ կա, որոնց վրա պարտադիր պետք է ուշադրություն դարձնենք ու ըստ դրան հասկանանք, անհանգստանանք թե չէ։ Երբ որ երեխան զարգացման խնդիր չունի, այդ դեպքում նա շատ հեշտ կարողանում ասովորել և ռուսերենը մուլտֆիլմներից և շփվելով ընտանիքում ծնողների հետ, ասենք երեխաների հետ, նա նաև հայրեն է սովորում, բայց եթե տեսնում եք, որ խնդիր կա, դժվարություն կա, ճիշտ կլինի, որ սկսեք մարենի լեզվից, հետո անցնեք մնացած լեզուներ։ Տեսանյութի հերոսուհին երեխայի խոսքի հապաղման խնդրով դիմել է տարբեր մասնագետների։ Անգամ բոլոր տիպի շեղումների ժխտումից հետո էլ մայրիկը շարունակում է երեխային հսկողության տակ պահել։ Պարբերաբար դիմել մասնագետների, աշխատել փոքրիկի հետ։ Քանի որ իրանք ծնվել են հենց Երևանում, անընդհատ ամենախելացի պրոֆեսորների, ինչու՞ չէ նաև այստեղի ամենախելացի բժիշկների հետ կապ անընդհատ պահում եմ, ընդհանրապես ոչ մի խնդիր չունենք, ասած ուղղակի երեխան ինչպես զարգանում է, թող զարգանա։ Անգամ երբ երեխան գրում է ձախ ձեռքով, երբենք չենք փորձում ստիպել աջով գրել։ Իսկ եթե իր ուղեղի մեջ այդքան տեղավորվում է, այդ նորմալ է։ Անգամ իրական աշխարհում մուլտիկներից հեռու, ինչ խոսում ենք, ինչ պատրաստում ենք, ինչ որ մի բան իր ուղեղի մեջ մնում է։ Այս տարիքի երեխային կարելի է սովորեցնել Շեքսպիր անգիր Արտասանի ու ցույց տալ, ասել տեսեք ինքը ինչ խելացի, ինչ լավ, ասենք, ոնց է հիշում այս ամենը, բայց մենք ուղղակի իր այդ կարճատև հիշողությունն ենք օգտագործում, բայց դրանով չենք նպաստում զարգացմանը։ Անշուշտ կարևոր է մասնագետներին լսելը։ Ոչ մի ծնող իդեալական չէ, ոչ ոք լիարժեք ճիշտ չի կատարում այն, ինչ թելադրում է բժշկությունն ու հոգեբանությունը։ Բայց երբ դու ծնող ես, պարտավոր ես լինել հետևողական, պրպտող ու ոչ միայն սովորեցնելուն, պատրաստ այլև սովորելուն։ 3 տարեկան երեխային անհրաժեշտություն չկա սովորեցնել բարդ ինչ-որ երկրաչափական պատկերներ կամ բարդ ինչ-որ կենդանիների անուններ, եթե անգամ մեր շրջապատում ինքը այդ երեխան չի տեսնում։ Կարելի է սովորեցնել այն, ինչ կա մեր շրջապատում, և կարելի է սովորեցնել ավելի պարզ։ Ու շատ կարևոր, որպեսզի երեխան չստիպել ասել այն, ինքը չի կարողանում արտաբերել, եթե երեխան չի կարողանում արտաբերել շատ բարդ բառեր, բազմավանք բառեր, երավանք, քառավանք բառեր, իմաց չկա երեխային սովորեցնել այդ բառը, եթե ինքը չի կարողանալու դա արտաբերել։